երրորդ ուղիղ եթերում հայլուրն է, բարի օր հարգելի հեռուստադիտողներ։ Ոստիկանությունը միջոցառումները ձեռնարկում Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանի համակիրների վրա հրազենային հարձակման մասնակիցների ինքնությունը ճշտելու համար։ Բաբայանի գրասենյակը հայտնել էր, որ մայիսի 29-ի գիշերը Սևան Մարտունի ճանապարհին հրազենային կրակահերթ է բացվել Արցախի հերոսի համակիրների ուղությամբ։ Բաբայանի կողմնակիցների ձևակերպմամբ կրակահերթը արձակել է արցախցիների հայտնի բանդան։ Նրանք տեղի ունեցածի համար մեղադրել են Արցախի նախագահի թեկնածու Ազատ Հայրենիք կուսակցության նախագահ Արայիկ Քարությունյանին։ Ազատ Հայրենիք կուսակցությունը այս հայտարարությունը անվանել է չհիմնավորված և նշել, որ այն արատավորում է մարդու բարի համբավը։ Սամվել Բաբայանի գրասենյակի տարածած այն հայտարարությունը, թե իբր Ազատ Հայրենիք կուսակցության նախագահ Արայիկ Քարությունյանի կողմից բանդաներ են հովանավորվում կամ ենթադրյալ հանցագործության մասին հաղորդելով դրանում քաղաքական ենթատեքստ են փնտրում, իրականության հետ որևէ աղերս չունեն, կարդում ենք Ազատ Հայրենիք կուսակցության հայտարարության մեջ։ Շատ թեկնածուներ, շատ կուսակցություններ։ Կառավարությունը 17 հոգանոց նախարարական կազմով վերջին նիստն է արել։ Կառավարության կառուցվածքի մասին նոր օրենքը արդեն ուժի մեջ է և հաջորդ նիստին 12 նախարար կլինի։ Այսօրվա օրակարգային հարցերից առաջ վարչապետ Փաշինյանը հայտարարել է, որ տնտեսությունը լավ տրամադրություն ունի։ Ճանապարհաշինությունն իրականացնում, արտահանումների ծավալները ավելացել են, հրահանգել է նախարարներին գրանցած հաջողությունների մասին հաճախ խոսել լրատվամիջոցների հետ, քննարկել են նաև ՍԻՍ գյուղի ճանապարհաշինության հարցը, այդ գյուղի երեխաներն էին ճանապարհների բացակայության մասին ահազանգել։ Կառավարությունը մրցույթ է հայտարարել ճանապարհը նորոգելու համար։ 2-7 օրը հայտարարվել է դեպի ՍԻՍ տանող ճանապարհի հիմնանորոգման մրցույթը, ասել, որի բացումը կլինի հունիսի 12-ին։ Մենք ինչպես նաև նախանշել ենք, բանի մրցույթի բացումը, ոչ թե ճանապարհի բացումը։ Այո, այո, զգուշ եղեք, հա, եթե չէ երեխեք էլի ասելու են, էլի խապեցին մեզ, ձևակերպումները պետք է ճշգրիտ լինեն։ Այո, շինարարության մրցույթի բացումը տեղի կունենա, որից հետո ամփոփումից հետո կսկսեն, կմեկնարկեն այդտեղի շինարարական աշխատանքները։ Արագածոտնի Արագածավան գյուղի բնակիչները երկրորդ օրն է փակել են Երևան-Գյումրի միջպետական ճանապարհն ու երկաթգիծը։ Այս պահին էլ այնտեղ լարված իրավիճակ է, գյուղացիները ոռոգման ջրի գնից են բողոքում։ Մեր նկարահանող խումբը այս պահին դեպքի վայրում է, միանանք Գայանե Բալայանին։ Գայանե, բարի օր։ Բարի օր Թերեզա, այս պահին մենք գտնվում ենք Արագածոտնի մարզի Արագածավան գյուղում, այստեղ շատ բուրըն լարված իրավիճակ է, գյուղացիները, հարյուրավոր գյուղացիներ դուրս են եկել փակել Գյումրի-Երևան ավտոճանապարհը, ասեմ, որ ճանապարհը փակ է դեռևս երեկվանից ժամը 11:00-ից, և հարյուրավոր մեքենաներ այստեղ կանգնված են, շարասյուն են կազմել մեքենաները, բեռնատարներ են հիմնական կարևոր որ բեռ են տեղափոխում եւ այլ երկրներ, Ռուսաստան եւ բեռ են բերում։ Այստեղ նաեւ կան զինվորական մեքենաներ, ովքեր պետք է հասնեն Գյումրու զորամաս, բայց այդպես էլ չեն կարողանում, կանգնած են բոլորը։ Գյուղացիները մեզ հետ խոսել չցանկացան, պարզաբանելով, որ իրենք լրագրողներին, լրատվամիջոցներին ոչինչ ասելու չունեն, իրենք պահանջում են պաշտոնատար անձանց, պատասխանատու անձանց ներկայությունը, բայց նրանց թեկուզ արդեն երկրորդ օրն է ամբողջ գիշեր եւս փակեր ճանապարհը, թեկուզ երկրորդ օրն է փակե ճանապարհը, այդպես էլ ոչ տեղական իշխանություններից եւ ոչ էլ Երևանից ոչ մեկը չի մոտեցել նրանց խնդիրները չի լուծել։ Հիշեցնեմ, չի լսել։ Հիշեցնեմ, որ նրանք պահանջում են, որ ոռոգման ջրի գինը էժանացվի, նրանց կարծիքով շատ թանկ է։ Այս պահին այսքանը, Թերեզա։ Շնորհակալություն Գայանե, Արագածոտնի Արագածավան համայնքից մեզ էր միացել Գայանե Բալայանը։ Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցան ակնկալ հայտարարություն է արել, ասելով, թե դատավորներին վեթինգի ենթարկելու օրինագիծը ուր որ է պատրաստ կլինի և առաջարկել է ընդդիմադիր գործընկերներին առաջարկներ անել։ Մակունցի խոսքից պարզվում է, որ դեռ ամիսներ առաջ են այդ նախագիծը մշակել։ Հայաստանում լայն շրջանակներ վեթինգ բառը լսեցին ու սկսեցին օգտագործել մոտ 10 օր առաջ։ Պարզվում է, խորհրդարանական մեծամասնությունը ամիսներ առաջ է սկսել մշակել վեթինգի նախագիծը, ու մյուս խմբակցություններին այդ մասին միայն այսօր հայտնեց։
Այս պահին այն գտնվում է վերջնականացման փուլում, եւ այդ իսկ պատճառով ես դիմում եմ կոչով մեր գործընկերներին, թե Բարգավաճ Հայաստան խմբակցունից եւ թե Լուսավոր Հայաստան խմբակցունից, մեկ շաբաթյա ընթացքում ներկայացնել, գրավոր կերպով ներկայացնել առաջարկներ, այն մասին, թե ինչ են ուզում, որ ներառի վեթինգի այդ նախագիծը եւ իրենց մտահոգությունները։ Մյուս ուժերի համար զարմանալի է, իմ քայլից առաջարկներ են ուզում մի նախագծի մասին, որին ծանոթ չեն, չգիտեն, ովքեր են աշխատել այդ ուղությամբ։ Ինչի շուրջ տանք, ինչ իմանանք, ինչ եք գրել, որ դրա շուրջ առաջարկներ տանք, այսինքն պետքա կամ ներառական աշխատանք տարվի, կամ տենց ուղակի դա հայտարություն է, որ արվում է, որ հետո ասեք, որ դե այդ արեցինք չեկան, ոչի բան չտվեցին, չգիտեն ինչ անենք։ Վեթինգի մոլուցքով տարապողները թող առաջին հերթին վեթինգը սկսեն ազգային ժողովից, հետո գնան կառավարություն, հետո նոր դատական իշխանություն։ Լուսավոր Հայաստան խմբակցությունից նորից ասում է, վեթինգը բազմավեկտոր երևույթ է ու նախագիծ մշակելիս նախ իշխող ուժի հստակ տեսակետը պետք է ֆիքսել։ Մենք ուզում ենք հասկանանք մեր քաղաքական իշխանությունը կոնկրետ որ ուղղությամբ է ուզում գնա, որ դրանից հետո մենք դրա շուրջ կարողանանք մեր դիմությունը կամ ընդդիմությունը կառուցել։ Իշխանությունից հաճախ են ասում, գնալու են վեթինգի հաջողված օրինակ ունեցող երկրների փորձով ու մշտապես տալիս են Ալբանիայի անունը։ Այստեղ վեթինգի կառույցներ ձևավորվել են 2017-ի վերջին ու դոմինոյի էֆեկտով անցել են դատական իշխանության բոլոր օղակներով։ Ալբանիայում վեթինգը հիմնված է 3 չափորոշիչի վրա. ֆինանսական միջոցներ, կապեր ու մասնագիտական հմտություններ։ Նախ ստուգում են դատավորների ակտիվները ու ֆինանսական միջոցները, պարզելու նրանց աղբյուրների օրինականությունը։ Հետո ստուգում են դատավորների կապերը, գուցե պաշտոնին չհամապատասխանող շփումներ ունեն քրեական հեղինակությունների կամ հանցավոր շրջանակների հետ։ Այս փուլում վեթինգի մարմնին աջակցում են ազգային հետախուզական ծառայությունները, ու այստեղ ամենահետաքրքիրը, եթե հանկարծ դատավորը ու քրեական որևէ հեղինակություն մասնակցեն նույն միջոցառմանը ու ակամա հայտնվեն նույն լուսանկարում, ապա այդ նկարը կօգտագործվի որպես իրեղենապացույց դատավորի դեմ։ Այս ամենից հետո նոր ստուգվում են դատավորների կարգապահական ու մասնագիտական հմտությունները։ Ենթադրվում էր, որ վեթինգը կլինի օրենքի գերակայությանը հասնելու առաջին քայլը, բայց արդյունքում այն դատական համակարգում լուրջ խնդիրների հանգեցրեց։ Ալբանիայի դատական համակարգում մնացին մի քանի դատավորներ, որոնք կամ չունեին կասկածելի կապեր, կամ էլ դա հնարավոր չի եղել գտնել։ Երկրի սահմանադրական դատարանում 9-ից մնացել է 2 դատավոր, վճռաբեկում դատավորների թիվը 19-ից հասել է 4-ի։ Արդյունքում դատարանները քվորում չապահովելու պատճառով չեն քննում դատական գործերը։ Վեթինգը չլուծեց խնդիրները Ալբանիայում, երկրում շարունակվում են իշխանության դեմ ցույցեր, ու ի տարբերություն նախորդ տարիներին, այսօր Ալբանիայում չկան դատավորներ, որ քննեն ու պարզեն մեղավորներին։ Աքսանա Հայրապետյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Այժմ կապ հաստատենք ազգային ժողով, այնտեղ հերթական քարորյան է ընթանում, օրակարգային հարցերը շատ են, այդ թվում մարտի 1-ի դուժասների փոխհատուցման հարցը։ Խորհրդարանը քննարկում է նաև հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամների ընտրության հարցը։ Իմ գործընկեր Կարինե Մանգասարյանն է աշխատում խորհրդարանում։ Կարինե, բարի օր։ Բարիօր Թերեզա, խորհրդարանում շարունակվում է հերթական քարորյայի աշխատանքները, օրակարգում, ինչպես գիտենք, ռեկորդային թվով հարցեր են։ Այս պահին խորհրդարանում քննարկվում է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի թեկնածուների հարցը, 4 թեկնածու են ներկայացված ազգային ժողովին, որպեսզի պատգամավորները իրենց հարցերով փորձեն պարզել, թեկնածուն համապատասխանում է այդ պաշտոնին, թե ոչ։ Առաջինը Ստևիցյան ամբիոնին մոտեցավ թեկնածու Մեսրոպ Մեսրոպյանը, որի կարծիքով հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը պետք է ավելի թափանցիկ դարձնել։ Միքայել Մելքումյանը ԲՀԿ-ից հետաքրքրվեց թեկնածուից, արդյոք էլեկտրաէներգիայի գնի սակագնի իջեցման հնարավորություն կա այսօր։ Ես այդ հարցին ավելի մանրակրկիտ կպատասխանեմ անժամանակ, երբ որ արդեն հնարավորություն կունենամ ծանոթանալու, ընտրվելու դեպքում ծանոթանալու բոլոր փաստաթղթերին, բոլոր այդ հաշվարկի մեթոդներին, մեխանիզմներին, և ավելի, այսպես, առարկայական կարող եմ այդ հարցին այդ ժամանակ պատասխանել։ Թերեզա, հավելեմ, որ այնուհետև պետք է խոսեն մյուս 3 թեկնածուները, օրակարգում են նաև տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի եւս 4 անդամի քննարկման հարցը, իսկ դրաս այս հարցից առաջ խորհրդարանում էր պաշտպանության փոխնախարար Գաբրիել Բալայանը, որը ներկայացրել է զինվորական ծառայության մասին օրենքում մի շարք փոփոխություններ, մասնավորապես փոխնախարարի խոսքով պատիվ ունեմ ծրագրում է կառավարությունը նախատեսում մի շարք փոփոխություններ անել։ Պատիվ ունեմ ծրագիրը ցանկանում ենք ձևափոխել ավելի գրավիչ դառնալու համար,
բայց նաև շատ ավելի խստացնելու ենք պայմանները, մասնավորապես դուք գիտեք գոյություն ունի 12 ապրիլ 2018 թվականի 430 գիծ նկարության որոշումը, որով կարգն է սահմանվում, իսկ ինչ վերաբերվում է 2-4 տարի, ապա բացառությամբ բժշկական մասնագիտությունը մնացած բոլոր մասնագիտությունով սահմանվելու է 2 տարի ժամկետը, հիմնականում շեշտը դրվելու է տեխնիկական մասնագիտություններ ունեցող և համապատասխան ընդունելության ժամանակ համապատասխան բալային շեմը հաղթահարած զինակոչիկների վրա։ Թերեզա, հիշեցնեմ, որ այսօր առավոտյան նիստի սկզբում տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանը հայտարարել է, որ հարկային փաթեթը, որը շատ վաղուց ազգային ժողովում է եւ հանձնաժողովներում քննարկվել է, օրակարգում չի ընդգրկվել, քանի որ այսօրվա օրակարգը հագեցած է։ Թունյանը հայտարարել է, որ այն արտահերթ նիստով կբերվի քննարկման։ Հիշեցնեմ, որ հարկային փաթեթի հետ կապ տարաձայնություններ կան ընդդիմության հետ, մասնավորապես ԲՀԿ-ից Միքայել Մելքումյանը կարծում է, որ սա այսպես ասած հափշտապ փաթեթ է, որը ներկայացված է ազգային ժողով և ըստ էության նաև դեմ է արտահայտվել Լուսավոր Հայաստանը։ Շնորհակալություն Կարինե, խորհրդարանից մեզ էր միացել Կարինե Մանգասարյանը, շարունակում ենք Արմավիրի Արազապ գյուղով անցած քամին, տակնու վրա է արել համայնքը, գյուղացիները մարզպետարանից կառավարությունի աջակցություն են սպասում, տանիքները, ջերմոցներ են վնասվել, իշխանությունից սակայն որևէ ձայն դեռ չկա։ Ամբողջ գրիշը բարձրացել է օդ։ Արմավիրի Արազապ համայնքում դեռ թարմ են օրեր առաջ եղած պտտահողմի հետևանքները։ Ուժեղ քամիներ գյուղում շատ են եղել, այս մեկը, ասում են գյուղացիները, ահավոր էր։ Այնքան է բարձրացել տանիքը այս հենասյուների վրայով էլեկտրոցանցի, որ բարձր է եղել, թվացել է թե սամալյուտ անգրում։ Մայիսի 26-ի քամին տակնու վրա էր արել գյուղի մշակույթի տանտանիքն ու այն մոտ 100 մետր շպրտել։ Գյուղացիները առավոտից ամայացած տանիքի թիթեղներն են առանձնացնում։ Հունիսի 1-ին այստեղ երեխաներ պետք է լինեն, ու մինչև տարածքը կմաքրեն քամու հետքերից, մանկական կարուսելը դատարկ պատտվում է։ Մաքրենք ամսի 1-ին միջոցառում է, որ երեխեքը մասնակցեն, ստեղ են մասնակցում։ Պոկված տանիքից մի մեծ կտոր էլ վնասել է հարևանությամբ գտնվող տան նոր վերանորոգված տանիքը, կոտրել պատուհաններն ու քանդել տան դարպասները։ Պայթուն ոնց որ լիներ, ու պատուհանը կոտրվեց, գերյանը ներս ընկավ հատակին, ապակիները լրիվ լցվեցին վրա։ Իսկ դուք այդ ժամանակ սենյակում եք։ Նստած էի, հա։ Պատուհանը որ կոտրվեց, փայտը կպավ կեսը պատին, կեսն էլ կոտրվեց, 2 մետրանոց փայտը ընկավ հատակին 2-3 կտորներով։ Քամուց տուժած տան բնակիչները նեղվում են, որ վերևներից լսում են, թե երկրի տերը իրենք են, բայց այսօր ասում են, փաստացի անտեր ենք մնացել։ Դիմել են մարզպետարան ու արտակարգ իրավիճակներին, կոնկրետ եղել է արձագանք, բայց եղել է թռուցիկ, ուղակի, ենքանավոր։ Եկել են մարդիկ արտակարգ իրավիճակներից, եկել են ներկայացել են ներկա գտնվելու համար, ինձ թվում է, որ տանիքից պոկված թիթեղների մի մասն էլ վնասել է նաև Խաչատրյանների ջերմոցը։ Արմավիրի փրկարար ծառայության վարչության պետը եղել է դեպքի վայրում։ Այդ օրը մի քանի արտակարգ դեպքեր են եղել։ Արտակարգ քամուց նույնիսկ նախարարության մարզային կառույցն է տուժել։ Լիարժեք կատարվել է մեր կողմից, մեր ֆունկցիոնալ պարտականությունները եւ գործողությունները ամբողջությամբ կատարվել է։ Սպառնալիքն ենք վերացնում այդ պահին։ Ճանապարհը փակվել, կախված է հոսանքա լարերին, նա հրդեճ բռնկվի կամ չընկնի ինչ որ մարդկանց վրա կամ ասենք հետակա վտանգ այդ պահին։ Սպառնացող վտանգն ենք վերացնում, հետագայում, եթե հարցա լինում, արդեն համայնքը կամ սեփականատերը ուժերով մեջացներով իր աշխատանքներն է իրականացնում, իսկ եթե կա արդեն կարիքը անվտանգության առումով, մենք արդեն արձագանքում ենք անվտանգությունը ապահովելով։ Մարզային փրկարար ծառայության պետը հայլուրին վստահեցնում է, այնը կանխարգելիչ գործառույթ ունի, որ արել է, հետևանքների վերացումը իրենց տիրույթում չէ։ Հայկ Նավասարդյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։ Մի քանի լուր միջազգային լրահոսից զբոսաշրջային մոտորանավ է խորտակվել Հունգարիայի մայրաքաղաք Բուդապեշտում, Դանուբ գետում, 7 մարդ է մահացել, նավում 33 հարավկորեացի զբոսաշրջիկ և անձնակազմի 2 անդամ է եղել, 21
21 մարտ անհետ կորած է համարվում։ Նախնական տվյալներով նավին հարվածել է մեկ այլ զբոսաշրջային նավ։ Դանուբում ուժեղ հոսանքի պատճառ է դարձել տեղատարապան ձրևը։ Դեպքի վայրում շարունակվում են որոնողափրկարարական աշխատանքները։ Իսրայելի խորհրդարանը հայտնել է ինքնալուծարման մասին, Քնեսեթը լուծարվում է պատգամավորների երթմնակալությունից մեկ ամիս անց, արտահերտ ընտրություններ են նշանակվել սեպտեմբերի 17-ին։ Նման որոշման պատճառը դարձել այն, որ 5-րդ անգամ ընտրություններում հաղթած վարչապետ Բենյամին Նեթանյահուն չի կարողացել իշխող կոալիցիա և նախարարների կաբինետ ձևավորել։ Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խոմենեին հայտարարել է, որ Թեհրանը միջուկային զենք չի մշակի մեծ ծախսերի և կրոնական համոզմունքների պատճառով։ Բացի այդ, Խոմենեին նշել է, որ նոր մշակումների համար իր երկիրը ունի տեխնոլոգիական բոլոր հնարավորությունները, սակայն դրանք հակասում են կրոնին։ Ոչ թե Միացյալ Նահանգների պատճառով, այլ որովհետև մենք կարծում ենք, որ դա արգելված է կրոնով, ասել է հոգևոր առաջնորդը։ Արսենալը առանց Հենրիխ Մխիթարյանի պարտվեց Չելսիին Եվրոպա լիգայի եզրափակիչ խաղում։ Ազնվականները զինագործներին հաղթեցին 4-1 հաշվով։ Այս հանդիպումը վերջինն էր Արսենալի և Չեխիայի ազգային հավաքականի լեգենդար դարպասապահ Պետր Չեխի համար։ 37-ամյա դարպասապահը ավարտում է ֆուտբոլիստի կարիերան, սակայն չի պատրաստվում հաշիվները մաքրել ֆուտբոլի հետ, անցնելու է մարզչական աշխատանքի։ Եվրոպա լիգայի գավաթը Չելսիին նվաճում է 2-րդ անգամ։ Եվ վերջում բացվել է աշխարի ամենաերկար ուղիղ եթերը։ Նախնական 450 տարի ժամկետով Վայրի բնության պահպանության հիմնադրամը ուղիղ եթերը հեռարձակում, որի կադրում միայն մի պլաստիկ շիշ է։ Սրանով նրանք ուզում են հիշեցնել մարդկությանը, որ պլաստիկը 4 դարից ավելի ժամանակում է քայքայվում։ Հիմնադրամի էջի հետևորդները արդեն մոտ 3 շաբաթ է ուղիղ ռեժիմով կարող են նայել, թե ինչ է տեղի ունենում շշի հետ։ Այս ուղիղ եթերը մինչև վերջ մեզանից որևէ մեկը չի տեսնի։ Սահայլուրի օրվա մեկնարկներ մենք եթեր կվերադառնանք 16:30-ին մինչ այդ ժամանակ։